Բարև ձեզ, Ազատություն ռադիոկայանի Մաքս ակումբում, այսօր կքննարկենք հետևյալ թեման, ինչպիսին է Երևանի արտաքին տեսքը։ Մեր հյուրերն են Արա Ասլանյան դիզայներ և Գագա Ամատունի Երևանի գլխավոր դիզայներ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Սկսենք Ամատունուց, եթե դեմ չեք, հա, որպես գլխավոր դիզայներ մայրաքաղաքի, ասեք վերջին շրջանում նախ ինչքան ժամանակ է, որ դուք եք այդ պաշտոնում արդեն և աշխատելու առաջին իսկ օրվանից առաջին մտքերը որոնք էին, ինչ փոփոխություն պետք է լինի զուտ արտաքին տեսքի առումով մայրաքաղաքում և ամենաառաջին ձեր առումով, հա, ստեղծագործությունը որն էր, որ բոլորս նկատեցինք, հետո հիմա արդեն շարունակվում են դրանք։ Սիրով, շնորհակալություն։ Սա համար ուրեմն նախ ասեմ, որ գլխավոր դիզայների պաշտոնը ընդհանրապես Հայաստանում 2 տարի է, որ կա, շատ երիտասարդ պաշտոն է, որը որ հենց հիմա նույնիսկ դա մշակման փուլում է, որտեղ շատ հարցեր կան, որը որ պետք է նաև մշակվեն, հա, այդ պաշտոնի։ Եվ ես տարի ու կես ինչ այդ պաշտոնին եմ, տարի 2 ամիս, կուզենամ ասել, որ երբ որ ես գնացի այդ պաշտոնին, սկսվեց իմ աշխատանքներից նախ կուզենամ ամենասկզբինները նշել կամարանցումները, որը որ սկսեցինք կատարել, ինչի հենց կամարանցումները, որովհետև ինձ միշտ նյարդայնացնում էին կամարանցումների անշուք տեսքը, որտեղ բակային տարածքներ մտնելուց մարդկանց համար շատ տհաճ էր և բոլորս է գիտենք, հա, ինչպիսի անորոշ վիճակում էին, հա, անշուք, հա։ Եվ քաղաքապետի հետ քննարկվեց այդ հարցը և դրանից հետո արդեն սկսեցին աշխատանքները, ինչի արեցինք նկարներ, այլ ոչ, ասենք, տարբեր տեսակի գույներով հարկատարված աշխատանք, ինչի, որովհետև նկարների դեպքում ես ենթադրեցի, որ մարդիկ չեն ունեն այդ աստիճանի վանդալիզմի ցավ, հա, որ գան այդ նկարները փչացնեն, և իրականում ճիշտ ստացվեց, քանի որ շատ ուրախ եմ, որ մինչև այսօր ոչ մի կամարանցման նկար չի փչացվել։ Փոխարենը արձաններն են կոտրվում։ Արձանները կոտրվում են այն բանի պատճառով, որ մեր ժողովուրդը երևի թե սովոր չի, որ արձանները մենք դրա մասին խոսանք, կոնկրետ այն ինչի մասին դուք ասում եք, դա արձաններ չեն, դրանք ինստալացիաներ են, դրանք շատ տարբեր բաներ են, որ այսօրվա դրությամբ շատ ինչ-որ քննարկումներ են գնում այդ թեմաներով, չգիտեմ դրա մասին հիմա զրուցել ենք, չէ՞։ Հա։ Եվ շատ տարբեր աշխատանքներ կան, օրինակի համար երևի դուք կտեսած կլինեք, օրինակ նույն տիկնիկային թատրոնի վրա է փոփոխվել մոզաիկ բանոն, նույն կարգեղեցիկ Երևան ծրագիրը, որը որ հիմա ներողություն ժպտա Երևան ծրագիրը, որը որ հիմա կատարվում է, դա ոչ մի գեղեցիկ Երևան ծրագիր, և գեղեցիկ Երևան ծրագրի սահմաններում քաղաքում նմանատիպ տարբեր տեսակի լուծումներ են կատարվում, արվում են և պետք է արվեն, շատ բաներ կան, ուղղակի ինքան բարդ է հիմա միանգամից ասել, որտեղ նույն նստարանները, նույն շատ տարբեր փոփոխություններ են եղել այս ընթացքում։ Ուզենամ ասել, որ լանդշաֆտ դիզայնը, որը որ արվում է, հիմա բավականին ակտիվացվել է և սկսվել է զարգանալ, ինչի եմ դա շեշտում, հա, որտեղ մեր քաղաքում դա շատ պասիվ վիճակի մեջ էր և հիմա կատարվում են տարբեր տեսակի աշխատանքներ, լավ է թե վատ է, դա զարգացման փուլ է, ես չեմ ասի, որ դա հրաշքը շատ լավ է կատարված, որտեղ էլի բաներ կան, որ դուք չեն գալիս, բայց չի զարգանում աշխատանքը, եթե դա չի կատարվում ընդհանրապես, իսկ այսօրվա դրությամբ ես շատ ողջունում եմ մեր վարչական շրջաններին, ովքեր որ շատ ակտիվորեն նմանատիպ աշխատանքներ են կատարում և ուզում են ավելի ու ավելի զարգացնել, վստահ են, որ մոտակա ժամանակներում ավելի գեղեցիկ լուծումներ կունենանք նույն լանդշաֆտ դիզայնի հետ կապված և մնացած տարբեր հարցեր։ Շնորհակալ եմ, Արա, եթե հարց ունեք կարող եք ուղղել Գագային, բայց նախ ես իմ հարցը տամ, հա, այդ լանդշաֆտ դիզայնի հետ կապված, դա որքանով է ձեզ դուր գալիս դիզայների աչքով, որքանով է աչքի համար հաճելի մեզ քաղաքացիներից և արդեն զուտ մասնագետներին դուր գալ կամ չգալ այս դեպքում կարա ինչ որտեղ սուբյեկտիվ լինի, քանի որ կան երկու բևեռներն էլ, իրականում կան լիք մարդիկ, ովքեր ասում են շատ կայֆն է, սիրուն է, ուի բան, ու կան լիքը ուրիշ մարդիկ էլ, որ ասում են ես ինչ գործ է, հիմա իրականում եթե նայենք իրան օբյեկտիվորեն,
ինքը մեկ է կիսվելու երկու մասի, այսինքն ստեղ հարցը երևի թե մի քիչ ուրիշ ձև դրվելով կարելի կնի ինչ-որ կոնստրուկտիվ հասկանալ, թե ինքը ինչ է իրենց ներկայացում։ Անձապ ես ավելի շատ պատկանում եմ այ գորդ բանին, դա էլ իմ սուբյեկտիվն է, շատ շնորհակալ եմ, որ սենց հնարավորություն է տրվել շփվել Գագայի հետ ու անմիջականորեն հարցերը ուղղել Վանանը, բայց մինչ այդ, եթե թույլ տաք, մի հատ հարց եմ ուզում տալ, հենց այդ պաշտոնի հետ կապված, ես մի քիչ երևի քիչ եմ տեղեկացված կամ ու փորձեցի վեբսայթում Երևանի քաղաքապետարանի գտնել պաշտոնի ինչ-որ ձևակերպում կամ բացատրություն, որ ես իմ համար հասկանամ, որովհետև որ նայում եմ պաշտոնից հետո սկսվեց ինչեր արվում ու ինքը երևաց, որ ահա դալանները սկսվեցին արվել, դա ոնց որ թե այդ ոնց ասեմ, օղակն է անում կամ այդ կառույցն է անում քաղաքապետարանի կամ լանդշաֆտային ինչ-որ բաները, նստարանները, ծաղկամանները, այսինքն սկսվեց միանգամից Երևան ինչ-որ գործընթաց ու անձամբ ես սկսեցի մի քիչ ապակողն որոշվել այն բանով, որ օքեյ, եթե գլխավոր դիզայներ ու մի քիչ ոնց որ թե տարբեր բաներ, նու ըստ իմ բանով, ես անձամբ ճարտարապետ չեմ, մասնագիտությամբ գրաֆիկ դիզայներ եմ ու հնարավոր է սխալվեմ, բայց օրինակ լանդշաֆտ դիզայն ես միշտ իմ մոտ ապավորվել, որ ինչ որտեղ ավելի գիցա, նու ճարտարապետությանը չէ, բայց երևի ավելի ճարտարապետության զուգահեռ, որտեղ հիմնականում որոնտեղ անում են, չգիտեմ, առանձնատներ կամ քաղաքաշինություն, երբ որ անում են, դրանց զուգահեռքից անում են ինչ-որ լանդշաֆտային բաներ, որ մեկը մյուսի հետ շատ մեծ կապ ունի, որովհետև քայլելուց անում են ինչ-որ X բարձրությամբ, որը շատ կարևոր է, որ ենթադրենք փողոցից փոշին չբերի ու նման ինչ-որ բաներ, որը անձամբ ես մասնագիտական ուղակի կրթված չեմ, շատ լավ օրինակներ չեմ կարա բերել ինչը ոնց, բայց մոտ միշտ այս տպավորությունն է եղել, քանզի թե ավելի դիզայների ավելի էսթետիկ տեսակետից կամ գրաֆիկ տեսակետից, ու տենց մեկ է կուրին նստարան, որը էլի ես միշտ որպես տենց քաղաքաշինական տեսակետից էի մոտենում, ու դալաները, որը լրիվ գրաֆիկ դիզայնի բան էր, ու առաջի հարցը, որ մոտս առաջացավ, էդ էր այդ ինչով ա զբաղվում, այսինքն ինչն այն ձեր նպատակը բանը, այդ կառույցի, չգիտեմ ճիշտ ո՞նց անվանում։ Երևանի գլխավոր դիզայների անելիքը։ Երևանի գլխավոր, ոնց ուզում եմ ճիշտ հասկանալ հարցադրումը, Երևանի գլխավոր դիզայները ինչով ազողում, թե հենց այդ կառույցը ինչով ազողում։ Շատ շնորհակալ եմ, նախ ուզենամ ողջունեմ իմ կոլեգային, որովհետև շատ հաճելի է նմատի պրոֆեսիոնալ մարդու հետ զրուցել եւ հարցից արդեն երևում է, ինչպեսի պոնտեսում կա աշխատանքին։ Նախ ուզենամ ասեմ շատ կարևոր բան, որ դիզայներները, ճարտարապետների հետ ընկերներ ունեմ շատ, բայց կոլեգաների շատ կոլեգիալնի մարդիկ են, այսինքն նրանք թեկուզ է, թե ասենք լինում ասկալ, երբևիցե այդ սկալի մասին հրապարակ չեն ասում, հրապարակը չեն ասում, հա, նրանք ավելի կարող զանգար են, ասեն այդ ու սենց բան ես արել, մասնագիտական սոլիդարնոս, որովհետև գոյություն ունի, ես դա կուզենամ առիթից օգտվել, ասել կներեք, մի փոքր շեղվում եմ, բայց շատ կարևոր է, երբ որ ստեղծագործ մարդուն, հա, չեն կոտրում, այսինքն երբ որ դու ասում ես, որ դա սխալ է, բայց չես ասում հրապարակապ, հա, այսինքն դու տեղեկացնում ես, որ նման տիպ բան կա, բայց քեզ կոդը չի գալիս, դա կարող սխալ չի, բայց կոդը չի գալի, դա պետք չի, որ հա ամբողջ մարդիկ դրանում ներկա լինեն, որտեղ դա քննարկում է, դա մասնագիտական քննարկում է, դրա համար դիզայներների մոտ կա այդ հարցը, որը որ շատ ուրախ եմ, որ մեր Երևանում կա նմանատիպ, ինձ շատ զանգում են իմ կոլեգաները, ասում են, որ այս sense բանը դուրը չի գալիս, օրինակ կարողա դա sense նայես ու բնականաբար է բոլոր հարցերը, բոլոր քննարկումները, ամեն ինչը հաշվի առնում, չկա ինչ-որ sense վիճակ, որ այլ չէ, ես sense բան մտածեցի եւ դա փոքր ինչ-որ մասնացեցի, ներկասնեմ ինչ կապված է գլխավոր դիզայների պաշտոնը, գլխավոր դիզայների պաշտոնը հիմնականում ինչի մասին է խոսքը գնում, հետևում է արտաքին տեսքին, այսինքն դիզայներական լուծումներին, չի խոսքը գնում ճարտարապետական լուծումների մասին, որտեվ շատ-շատ դեպքերում մարդիկ խառնում են, ասում են, լավ, օրինակ է շենքի դիմացը ասենց ինչ-որ մի բան դուրս եկավ, գլխավոր դիզայներ, գլխավոր դիզայներ դա այդ կապ չունի, որտեվ դա ճարտարապետական նորմա, իսկ ես որ ավելի պարզ բացատրեմ, լուծումները, այսինքն նույն ձեր ասած կամարանցումները, նույն նստարանները, նույն տարբեր տեսակի լուծումներ, որոնք որ կարելի ասել ավելի բարով ասեմ update հասկացողությունը, որը որ մենք ունենք այսօր ադրությամբ քաղաքում շատ-շատ
վայրեր, որոնք որ ոնց ասեմ, շատ անշուք են։ Դրանք չես կարող քանդել, դրանք չես կարող ինչ որ ուրիշ կառուցել տեղանել, որտեղ ինքը եւ դա արդեն ավտոմատ արվում է update, այսինքն գլխավոր դիզայների պաշտոնը, դա ես եմ թե ուրիշն է, դա ես պաշտոնն եմ ուզում ներկայացնեմ, լուծումներ է տալիս, այսինքն պարտադրում է, որպեսի նմանատիպ բանը, հա, ասենք, որը որ անշուք վիճակում է, լուծում տրվի, գեղեցկացվի, հետո դա ներկայացվում է արդեն լուծումը վերցնելու հետ ներկայացվում է քաղաքապետին, քաղաքապետի արդեն հավանությունը տալուց հետո սկսվում է արդեն ամբողջական աշխատանքները։ Օրինակ կարող եմ ելնել, ներողություն, չկա խումբ դիզայներների, որտեղ քննարկվի ոչ թե միանգամից ներկայացնել քաղաքապետին, որովհետև քաղաքապետն էլ դիզայներ չէ, ու մեզ պես սովորական, հա, մարդու աչքերով կարող է ասել լավ է կամ վատ է։ Մեր քաղաքապետի լուսերից մեկը, հա, նա մասնագետին վստահում է։ Այդ ուղղակի ուզեցի ասել, որովհետև շատ կարևոր բան է, եթե մասնագետին վստահություն չլինի, մասնագետը չի կարող իր աշխատանք անել։ Իսկ ճաշակը դա այն բանն է, որ ամեն մարդ ունի իր ճաշակը։ Սուբյեկտիվ, հասկանալի է։ Ուղղակի եթե մի գործ ներկայացնում եք ասացիք ու ներկայացնում եք քաղաքապետին, ասեմ, գույություն ունի գեղարվեստի խորհուրդ։ Քաղաքապետանում կա նմանատիպ խորհուրդ, որ նմանատիպ կառույցները, որ ասենք, որոնք որ շատ գլոբալ հարցեր են, հա, մեր քաղաքում, դրվում է գեղարվեստի խորհրդի։ Գեղարվեստի խորհրդում կան շատ տարբեր հարգված մեր նկարիչներ, քանդակագործներ, ճարտարապետներ, որոնց հետ միասին դա քննարկվում է, ընդհանուր գալիս է ինչ որ համաձայնության եւ ներկայացում արդեն քաղաքապետին, որտեղ մեկ հոգու կարծիք չի կարող դա լինել, որտեղ մեկ հոգին կարող է սխալվել։ Դա էր ասելիք։ Իհարկե, դա ուրիշ ձև չկա, դա ամբողջ աշխարհում կոչվում է design board, դա հայտնի բան է, որ մեկ հոգու բաղկացած չլինելու պատճառով, քանի որ կա ճաշակ հասկացողությունը, ապա պետք է պարտադիր լինի այդ խումբը։ Ես շատ ուրախ եմ, որ կա այդ խումբը, այդ խորհուրդը, որը որ նմանատիպ լուծումների տալիս է վերջնական իր ենթադրությունը եւ ոնց որ ասեմ, կարծիքը, հավանությունը, այո։ Մի քանի օր փորփրում էի համացանցում Facebook-ում քննարկումներ, կարծիքներ, որովհետեւ ինձ որպես գոնե այսօրվա թեմայի քննարկումը բարողի հետաքրքիր է, ինչպիսի կարծիքներ կան։ Մի քանի տեղ հանդիպեցի կարծիքներ, որտեղ քննարկում էին, թե ինչու են այդ կենթանիները հայտնվել քաղաքի կենտրոնում, գուցե մի այլ այգում, ասենք օրինակ Սիրահարների այգում, Անգլիական այգում, որևէ այգում, այլ ոչ քաղաքի կենտրոնում հայտնվեն կենթանիներ։ Հիմա սա կրկին սուբյեկտիվ կարծիք է, բայց դուք որպես մասնագետներ կարծում եք դրանց համար առանձնացված վայրեր են հարկավոր, թե իրենք իրենց տեղում են։ Ես երի պատասխանեմ, հա, ուրեմն ասեմ ձեզ, դա սուբյեկտիվ կարծիք է։ Նախ ես ասեմ, որ շատ զարգանալու տեղ կա լանդշաֆտ դիզայնը Երևան քաղաքում, շատ մեծ զարգացում պետք է ապրի, բայց զարգացումը ապրում է, դա առանձին հասկացողություն է լանդշաֆտ դիզայն, ես դիզայներ եմ եւ ինձ շատ դժվար է լանդշաֆտ դիզայնի լուծումներ տալ, որտեղ դա առանձին մասնագիտություն է, գոյություն ու դենդրոլը գոյություն, դա շատ նեղ եւ նմանատիպ մասնագետներ մեզ Հայաստանին շատ պետք են եւ ուզենամ, որպեսզի եթե մենք ունենք նմանատիպ մասնագետներ, ապա նրանք կան քաղաքապետարան համագործակցեն մեզ հետ, որտեղ բոլոր այդ մասնագետները մեզ օթի ջրի պես պետք են եւ կօգնեն մեր քաղաքին։ Ինչը կապված է տեղադրումների հետ, ես չեմ կարծում, որ պետք է լինի ինչ-որ մի տարածք, որտեղ կոնկրետ լինեն լուծումները, դա կլինի գործ, թե կլինի թիթեր, դա մի քիչ հարցնայա, որ այդ դեպքում նույն դիզայները, լանդշաֆտ դիզայները այդ լուծումն է տեսել այդտեղ, հա, առաջարկել է, որ եկեք նմանատիպ բան անենք, դրվել է, դա հիմա ես չի, որ դա ամբողջ կյանք մենք դա պետք է, դա էլի ինստալյացիա է, որը կարող է մի ամիս հետո որոշվի, որ դա պետքա չլինի, այսինքն դա փոխվի ուրիշ բան, ու դա պետքա անթադ հարմացվի, մարդկանց աչքը չպետքա անթադ այդ գործին տեսնել կամ առանց փորձառության շրջանն է, հա, դա ինքը զարգացման փուլ է, ոչ թե փորձառություն, այլ զարգացում։ Ոնց որ ասացի, ես ավելի պատկանում եմ սուբյեկտիվ այն մյուս կողմին, ու մասնարպես այս Facebook-ում ու սոցիալ ցանցերում, ինտերնետում փորձեմ այս հավաքական սուբյեկտիվի անունից խոսել, նաև իմ սուբյեկտիվի, ես անկեղծ ասեմ, բաները, կենթանիները կանանջ իրանք շատ քնարկվել են ինտերնետում, կա ցենց մի հատ հասկացություն, մեմ, որ ինչ որ բան ալնում, իրադարձությունն է տեղի ունենում,
Օրինակ վերջերս Սաֆարովը ու տենց մեծ իրադարձություն է, ինքը Սաֆարովը արդեն դառնում է, մենք սկսում են արդեն իր վրա շատ հումորներ կազմակերպել, գեներացնել հումորներ բանը։ Հիմա համացանցում ինքը տենց շատ մեծ բում է, այսպես բոլորը հիմա բոլորը իմ տեսակետից ու մի ասեցի մեծամասնությունը շատ ծիծաղում է, հումորներ է անում, թե հա այս չա գործը, վայ հլը արջին, վայ հլը աչկերը ոնց որ բան, այսպես դա լուրջ սենց ոնց ասեմ ինքը ռուսեն ասած չիլիս չուր շատ շուխրանում ու արդեն նույնիսկ բան է անում, զուգահեռներ է տարվում, վայ քաղաքապետան, վայ վայ հես ամեն ինչ կանաչենանալ, վես ամեն ինչ կանաչենանալ, ասենք որ նոր ինչ որ ծրագիր կարող է ստեղծվի, ասենք նոր ինչ որ աթորներ է պետք դնել, հաստատ կսեն հումորներ, որ վայ մենա կանաչենի, վայ մենք ուզում եմ ասեմ իսկապես, եթե հետևեք համացանցում, ինքնաբերաբար ուղղակի ինքնաբուխ մարդիկ սկսել են արդեն տենց հումորներ գեներացնել։ Մեթե դա հաշվի առնեմ, այսինքն կա մեծ զանգված, որը նաև է սուբյեկտիվին հավասարակշիռը ըստիս։ Այսինքն այնպես չէ, որ ինքը մենակ լավն է, այլ նաև վատն է, այս դեպքում հավասարակշիռը ռեալ։ Այ ձեր կողմից անձամբ խորթի կողմից այ վրաստի կա խորթ, որոնք բանան հաշվի առնում են այդ տիպի կարծիքները, նամրվան սուր կարծիքները, որտեվ օրինակ նույն արջը ինքը դարել է ոնց որ սիմվոլ, ֆրալ շատ-շատ են իրան ցիտում, վերում, բան ասում, հա ոնց որ են արջը լինի Սայատնովայի բանը, նույն տեղի հետ կապված, օրինակ ես անձամբ Եվրոպայում ֆրֆրալուց, չգիտեմ ճիշտ հայերեն բառը, շրջելիս, հետ էլ իմացա, լուրջ երբեք չեմ հանդիպել, որ կենդանիով նմանատիպ սենց մի բան, չեմ ուզում ասեմ, որ մեկ պետք անպայման հետևենք Եվրոպայի բարման, այլ նու Եվրոպան բերում եմ այն կլասիկ օրինակ, Եվրոպան Ռուսաստանը բերում եմ այն կլասիկ օրինակը, որտեղ քաղաքաշինությունը ինչ-որ ստրուկտուրա ունեցել, ինչ-որ ստրատեգիայով կազմակերպվել, այսինքն նույն այդ լանդշաֆտ դիզայնը, այլի որ ասում էին, որ իրենք հատուկ ինչ-որ բարձության են անում, հատուկ ինչ-որ նպատակներով, այլ ոչ թե դնում են ուղղակի ինչ-որ կենթանի ինչ-որ տեղ, ամենայն դեպս տենց դիտարկվում է, հավանաբար կլինի ինչ-որ նպատակ, նամանան որ ասում եք ինքը զարգացման փուլը, երևի հիմա ինչ-որ բան սկսել եք, որ հետո կշարունակի, դա շատ հետաքրքիր կլինի լսել, թե ուր են գնում այդ ուղությունը։ Ինչն եմ ուզում ասեմ, շատ ուղղակի առաջի հայացքից ինքը շատ տարօրինակ է, ամենասկզբից որ եղավ դաշնամուր է, իմ մոտ եթե սենց բանով պրոգրեսով ներկասեն, տենց կլինի, բայց հավանաբար դաշնամուրը բացարձակ ձեր հետ կապ չունի, երևի, որտեվ ինքը ուղղակի մի անգամ դրվեց, հանրությունը շատ սիրեց, եկավ սկսեց նկարվել, հետո կողքը ոնց որ թե գիթառ դրվեց, երաժշտական այլ գործիք էլ կհայտնի, սկսվեց, որովհետև իմ հետևելուց անալիզ որ անում եմ այդ հետ իրադարձությունները, ոնց որ տենց դրվեց, մարդիկ սիրեցին, երկրորդը դրվեց, էլի սիրեցին, երրորդը դրվեցին ու ոնց որ ստացվեց այնպես, որ մարդիկ սիրում են այս բանը ու սկսվեց բանանը։ Հետո դրանից հետո իմ ասած այն մյուս զանգվածը առաջացավ ու հիմա երևի իսկական թեման հասել արդեն նենց բանի, որ իմ կարծիքով երևի լուրջ արդեն պետքա կամ պատասխանել, թե ժողովուրդ օքեյ, սուբյեկտիվ էս մի մասը sense կա նենց, կամ երևի հաշվի առնել իմ կարծիքով, համենայն դեպս այն մյուս զանգվածը հաստատ սպասում է պատասխանի կամ ինչ որ տիպի ֆիդբեքի, թե ինչի այդ ինստիտուտականացիների կենթաները հայտնվեցին կոնկրետ, հա կանաչների, բայց կուզենայի որ նամանան մենք ժամանակ շատ քիչ ունենք, մի հարցել բան, մի գուցե 1-2 հարց ամնացել, էլի շատ ընդհանրական, օրինակ անձամբ ես միշտ շատ նեղվել եմ, ավելի շատ ոչ թե էսթետիկ, դեկորատիվ կամարանցումները, լուսամփոփները, ոչ թե ավելի մասնակի դետալների մասին, այլ ընդհանուր Երևան քաղաքի նավիգացիայի։ Ես միշտ անընդհատ շատ տարբեր առիթներով դա ասում եմ, որ դա երևի թե ամենակարևոր բաներից է քաղաքում, չի հաշված իհարկե շատ գլոբալ բաները, օրինակ շենքի բակերում ինչ ահավոր վիճակ, ծառեր, բան, այդ սաղ մի կողմ, շատ ավելի համեմատական փոքր ռեալ լուծվող խնդիր, որ Երևան քաղաքի ընդհանուր նավիգացիան ինչ որ ձև կազմակերպել, սկսել լուսավորների դիրքից ու այդ որ մնացել է 13 վայրկյանը, այդ ամեն ինչը ինչ որ ձև ճիշտ, ու ճիշտ է էլի այս դեպքում ես անձամբ քաղաքաշինական մասնակից չեմ ու հնարավոր է
կոնկրետ օրինակները սխալ են, то есть կարող է իրակ ճիշտ են դրած, բայց իմ աչքին է սխալ թվում։ Բայց ընդհանուր նրան եմ ու ընդհանուր քաղաքով գնում եմ, որ ընկերներ են գալիս դրսից, որ առաջի անգամ են Երևանում, իրանք շատ դժվար են կողնորոշվում, ուղեցու, ոչ մենակ խոսքի գնում ուղակի ուղեցուցների մասին, այլ առհասարակ տրամաբանության, որ դու այն ենկել ես, նույն ցանկացած էլի Եվրոպայի օրինակ վերեմ, ցանկացած երկրում, որ դու ունգնում ես, առաջ անգամ դու ունդե գնում ես, դու ասած ավտոմատ գնում ես, դու գիտես, այ հա հիմա որ այսենց գնամ, ես կգնեմ գրավորները բարձեն, գնում ա տուրիստական, կամ ես ընկել եմ Վենեցիայի ամենածերերը, որտեղ ոչ մի հետաքրքիր բան չկա, իսկ Վենեցիա շատ նեղ ու շատ փոքր, ասենց լիքն են ստեղը, որ դու ունգնես, ընդե ռեալ կկորես, որտեղ ոնց քայլում ես, մեկ էլ ինչ որ գետա ու աչուձախ գնալ չկա, բայց դու մեկը չես կորում նույն Վենեցիայում, որովհետև ընդ ամեն երկու քայլում եք գրած, ասենք Սան Մարկո էսկո, Սան Մարկո էսկո, ինչն էր ընդհանուր ասածս, որ նավիգացիայի առումով, հա, ընդհանուր նավիգացիան, այսինքն ստեղ երևի ավելի ընդհանական լուծումը, եթե մի անգամ տրվի ու ռեալ լուծվի այդ հարցը, հավանաբար շատ ավելի հեռանկարային, էլի իմ շատ հնարավոր սուբյեկտիվ կարծիքն եմ ասում, շատ ավելի հեռանկարային ինչ որ ֆունդամենտալ գործ արվի, համեմատաբար օրինակ կանաչների, որոնք առավելևս եթե իրենք ժամանակային ինչ որ բան են կրում, հետևում եք իդե պետք մնալ կունենի։ Ես ունեմ մի բնավորություն, որ ես հաշվի եմ առում ցանկացած կարծիք, որտեղ դա շատ կարևոր է, բոլոր կարծիքները հաշվի են առնում, հա, ես ընդհանուր տեսնում եմ մարդիկ ինչ են խոսում, որտեղ եթե ասում են շատ լավ է ամեն ինչը, արդեն աջելու տեղ չկա, իսկ երբ որ ասում են այս է, այս պրոբլեմա, օրինակ Արան շատ հետաքրքիր հարց բարձացրեց, որը ես կուզենամ հեսա պատասխանեմ, շատ ճիշտ հարց բարձացրեց, ես հետևում եմ, բնականաբար նորից չեմ ուզում կրկնվել, բայց այնպես չի, որ իմ դուրս շատ գալիս է եւ ես ասում եմ, որ դա հոյակապա հիասքանչա, ոչ, չէ, դա այդքան էլ սարսափելի չի, ուղղակի դուք ասում եք, որ աճելու տեղ կա, ինչ են պատրաստվում անել, բնականաբար, այսինքն հիմնականում տեսեք, արվել է մի բան, որը երբևիցե չի արվել, չկար քաղաքում, չէ, հիմա դա ընդունվեց ժողովրդի կոմից, չընդունվեց ժողովրդի կոմից, որոշ մասը հավանեց, որոշ մասը չհավանեց, դա զարգացումը ապրելու, այսինքն նույն կոպիտ ասած գործ հասկացողությունը, դա մյուսը արդեն լինելու է ոչ թե գործ, այլ լինելու է մի էլեմենտ, որը որ արդեն հասկացվեց, որ մարդիկ այդ գործը չեն ընդունում, եւ ասենք իրա կատարումը, հա, որ աչքերը, այսինքն շատ պետքա դա զարգանա, դրա համար եմ ասում լանդշաֆտը դա շատ բարդ եւ շատ նուրբ, հա, հասկացողություն է, դիզայներները եւ ճարտարապետները ինձ հետ համաձայն կլինեն, որ դա կոնկրետ մասնագիտություն է, որը որ մենք հիմա է պետք է նմանատիպ մասնագիտել, մեզ շատ է պետք քաղաքին, շատ պետք են, ինչը կապված է նավիգացիայի մեխանիզմ պատասխանեմ, շատ ճիշտ ասում Արան, մեր քաղաքում կան նմանատիպ շատ խնդիրներ, մենք բոլորս էլ գիտենք, եւ նմանատիպ խնդիրները բոլորս տիրապետում ենք, որ կա այդ հարցերը, եւ աշխատում ենք հենց հիմա այդ ամեն ինչի վրա, ինչա հիմա տեղի ունենում, օրինակի համար մեր գովազդային վահանակները, որոնք որ ամրացված են շենքերի վրա, ոչ թե բիլբորդների մասին է խոսքը գնում, այլ բան է, իրանք շատ խառնիչ առաջ վիճակում են, այսինքն որ նայում ես, ոչ մի ընդհանուր կոնսեպտ չկա, չկա ընդհանուր ինչ-որ ստիլ, չկա ընդհանուր որ դու հաճիք ստանաս, հիմա ընդհանուր աշխատվում է այդ թեմայի վրա, ես ինչ եմ ասում, որ կամ այդ ամեն ինչին ընդհանուր ստիլ է լինելու մեր քաղաքում, այսինքն մենք պետք է ունենանք չափային հասկացողություն, մենք պետք է ունենանք ձև հասկացողությունը, որպեսզի նույն Աբովյան փողոցով իջնելուց, հա, բժշկական ինստիտուտից, որ իջնում ես դեպի ներքև, չտեսնես ով ինչ ցանկացել է, խառնիճաղանջ, որտեղ այդ ամեն ինչը խանգարում է նույն նավիգացիա հասկացողությունը, որտեղ եթե դա չկա, դա կա, մենք չենք կարող ավելի դրանով, հա, դա ուշադրություն է շեղում, կոպիտ ասած դիզայներական եմ ես ասում, եւ դրանից հետո մենք պետք է արդեն այդ նավիգացիա հասկացու, այսինքն փուլային պետք է այդ ամեն ինչը արվի, շատ կարևոր բան է, դա ես համաձայն եմ, որ ቱրիզմը պետք է կարողանան կողնորոշվել, դա էլի շատ կարճ ընթացքում այդ ամեն ինչը արվելու է, եւ հիմա աշխատանքներ են տարվում այդ ամեն ինչի վրա, բնականաբար ես վստահ եմ, որ եթե մյուս անգամ ենք հանդիպենք եւ զրուցենք, արդեն ես կուզենամ, որ Արանի ես լինի եւ հարցնի եւ ասի, որ ես տեսա, որ սա արվեց, ես վստահ եմ, ինչի ուզում եմ առիթից օգտվելով ասել,
մեր բախտը վերելա, որ Տարոն Մարգարյանը այն մարդն է, որ ինքը ամեն օր ուզում է, որ քաղաքը զարգանա, գերեզկանա եւ ամեն օր պահանջում է, որ այդ աշխատանքները կատարվեն։ Բայց դրա համար պետք է ոչ թե մի մասնագետան, մասնագետների խումբ, հետեւաբար եթե կան այդպիսի, ձեզ կարող են։ Իհարկե, որտեղ մեծ պետք են նմանատիպ մարդիկ, մեծ պետք են արայի նման մարդիկ, ովքեր որ իրենց կարծիքը կասեն, կառաջարկեն, որտեղ ես այսօր աշխատում եմ գլխավոր դիզայների պաշտոնում, ես պարտք ունեմ իմ քաղաքի հանդեպ, ես ուզում եմ իմ քաղաքը գեղեցկացնել, որ ես կարողանամ ինչ որ բանով դիտանի լինեմ իմ քաղաքում։ Բնականաբար բոլոր մեր դիզայներները եւ ճարտարապետները իրանք իրենց առաջարկությունները վստահաբար ասում են, որ բոլոր լավ առաջարկները քննարկվում են եւ նրանք ոչ ասեմ, սա մեծ հնարավորություն է ձեր ցանկությունը կատարելու։ Իսկ դրանից ասեմ, դիզայների համար դրանից լավ բան չկա, որ իր կարծողական առաջարկը, այո, առաջարկը դա իրականություն դառնա։ Դրա համար եթե կարելի առիթից օգտվելով ասել, որ օրինակ ինձ քեզ իմ Facebook-յան էջում կամ մեր քաղաքապետարանի Yerevan.am սայթում հնարավոր է դնել առաջարկներ, հնարավոր է առաջարկություններ եւ այդ բոլոր հարցերը կքննարկվեն։ Դե այդ մեր նշած քննարկումների մեջ կան նաեւ առաջարկներ, որտեղ երկխոսություններ են լինում արային նշած գուցե նաեւ հումորային տարբերակներ, բայց այդտեղ հնչում են նաեւ կոնկրետ կառուցողական առաջարկներ։ Դուք հետևում եք հավանաբար նաեւ լսել եք ու տեղյակ եք մի քանի առաջարկի մասին։ Դա մենք աշխատում ենք հետեւյալը, տեսեք, շատ հեշտ ասել, այ կարելի է sense բան անել, կարելի է sense բան անել, բայց պետք է անել այնպես, որպեսզի թեկուզ նույն գումարները մեր քաղաքին, մեր բյուջեին համապատասխան լինի, որտեղ ես էլ եմ ուզում շատ թանկ մեքենա քշել, որտեղ գիտեմ, որ դա շատ լավ է, բայց իր ֆինանսականը դա։ Շատ շնորհակալ եմ, որ այսօր չմերժեցիք մեր հրավերը, հուսանք իսկապես կառուցողական զրույց ստաց։ Մեր հյուրերն էին Գագա Ամատունին եւ Արա Ասլանյանը։ Ամատունին ասաց, որ ամեն ինչ արժևում է, փոխվելու են, քաղաքն ունենալու է մեկ ոչ, գուցե հերո ապագայում, գուցե ամեն դեպքում ունենալու է ոչ, ու մենք քաղաքի ցանկացած տեղում կանգնելիս սկզբանք, որ մենք Երևանում ենք։ Փնտրենք ու գտնենք մեր հարմարավետությունը հենց Երևանում, կհանդիպենք հաջորդ շաբաթ։